Չարչարանքների ուրբաթ։ Տերը պատգամում է մեզ մի կարևոր ճշմարտություն։ Նա ասում է. «Ես էլ դեն եմ նետում ձեզ այս երկրի երեսիցը մի այնպիսի երկիր, որ դուք չգիտեիք և ոչ ձեր հայրերը, և այնտեղ պիտի ծառայեք ցերեկ ու գիշեր ուրիշ աստվածների, որովհետև ձեզ ողորմություն չեմ անելու»։ Բայց դու դարձիր դեպի Հիսուսը, նա սիրում է քեզ և սպասում է քո վերադարձին։ Դիտենք հետևյալ վկայությունը։ Նախկինում լավ չէի լսում, հերթի մեջ եմ լսողական սարք ստանալու համար։ Լսում էի ամեն ինչ խառնված և չէի հասկանում ասվածը։ Հիմա հասկանում եք։ Հասկանում եմ։ Շրջվեք մարմնով դեպի այն կողմ, որտեղ եք ծնվել։ Կորուպա։ Ինչ է ձեր հոր անունը։ Ալոիսո։ Մինչև որ տարիքն եք սովորել։ Մինչև ավագ դպրոց։ Քանի երեխա ունեք։ Երկու։ Ինչ է ձեր կրտսեր որդու անունը։ Ալֆոնսո։ Փառք Աստծուն։ Աստված գեղեցիկ է։ Աղոթենք։ Հայր, գեղեցիկ է տեսնել, որ այս մարդը այժմ աղոթում է ասելով. «Ներիր ինձ, Տեր»։ Հայր, նրանք չգիտեն, թե դու նրանց համար ինչ գեղեցիկ բաներ ես պատրաստել։ Ես օրհնում եմ նրանց և Հիսուսի անունով հրամայում, որ ամեն չարություն հեռանա նրանց կյանքից։